Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Առողջապահության նախարար Եկատերինե Տիկարաձեն երեք լքեց պաշտոնը, թե ով կնշանակվի առողջապահության նախարարի պաշտոնում, դեռևս անհայտ է։ Ընդդիմախոսները մեկնաբանում են, որ նախարարը պետք է հրաժարական տար, քանի որ համաճարակի պայքար անարդյունավետ էր, բացի այդ ընդդիմությունը խոսում է վրացական երազանքի ներսում առկա հակասությունների մասին։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա ըստ մեծամասնության անդամ Միխայել Սարջվելաձեի, Եկատերինե Տիկարաձեի որոշումը անսպասելի էր, ուստի նա չգիտի, թե ով կնշանակվի նախարարի տեղում։ Նշենք, Եկատերինե Տիկարաձեն կաշխատի մինչև ամսվա վերջ, նա մնում է իշխող կուսակցությունում և շարունակում աշխատել վրացական երազանքի քախորդում։ Եկատերինե Տիկարաձեն չի խոսել հրաժարականի մանրամասնությունների մասին։ Խորհրդարանի ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նիստում այսօր կքննարկվի 2022 թվականի պետական բյուջեի վերջնական տարբերակը։ Ըստ հիմնական ֆինանսական փաստաթղթի, ֆինանսավորումը ավելանում է գրեթե բոլոր նախարարությունների համար։ Առաջնահերթությունը տրվում է առողջապահության և սոցիալական ոլորտներին, բարձրանում է թոշակները, ինչպես նաև պետական ծառայողների աշխատավարձերը։ Փաստաթղթի համաձայն կրճատվել է արտաքին պարտքն ու բյուջետի դեֆիցիտը։ Հաջորդ տարի բյուջեն ավելանում է 6%-ով 22 թվականի բյուջեն խորհրդարանի կողմից պետք է հաստատվի մինչև դեկտեմբերի վերջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիթորինգի համաժողովի անդամներ արդեն Վրաստանում են, նրանք հանդիպումներ կունենան ընդդիմադիր կուսակցությունների և իշխանության ներկայացուցիչների հետ։ Հանդիպումը ասում է, որ քննարկվելիք հիմնական հարցը երկրում ընթացիկ իրադարձություններն են լինելու։ Ազգային շարժումը պատրաստում է հանձնաժողովի անդամներից հետ զրուցել Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակի և կալանավորման մասին։ Իշխող թիմը ասում է, որ զրույցի ընթացքում կքննարկվեն ինչպես արտաքին, այնպես էլ երկրի ներքին խնդիրները։ Ընդդիմադիր կուսակցությունները նամակով դիմել են եվրոպական կառույցներին և նրանց ղեկավարներին։ Բողոքը վերաբերում է եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի և հարևանության և ընդլայնման հարցերով Եվրահանձնակատար Օլիվեր Վարհեին։ Նամակի հեղինակները մտահոգություն են հայտնում երկրում տեղի ունեցող վերջին քաղաքական զարգացումների կապակցությամբ և նշում, որ վրացական երազանքի կառավարության որոշումները էապես վնասում են Եվրամիություն-Վրաստան հարաբերությունների, անհաղթահարելի խոչընդոտներ են ստեղծում եվրոինտեգրման համար և խարխլում վրաց ժողովրդի պատմական եվրոպական ընտրությունը։ Նամակում ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչները հույս ունեն, որ Եվրամիությունը առաջիկա գագաթնաժողովում կօգտագործի որպես հնարավորություն հիշեցնելու Վրաստանի կառավարությանը Եվրամիության հանդեպ ստանձնած պարտականությունները։ Փաստաթուղթը ստորագրում են գրեթե բոլոր ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչները։ Իշխող կուսակցությունը բացատրում է, որ ապրիլի 19-ի համաձայնագրի չեղարկումը միայն ընդդիմության պարտականությունն է։ Միխայել Սաակաշվիլին կոչ է անում կողմնակիցներին դեկտեմբերին լայնածավալ հանրահավաք անցկացնել և որ ամանորի օրերը չպետք է ստվերեն բողոքի ակցիաները։ Հանրահավաքները կշարունակվեն և հիմնական պահանջը անփոփոխ է արտահերթ խորհրդանական ընտրություններ և Միխայել Սաակաշվիլի ազատ արձակումը։ Ընդդիմության մի մասի համար այս կոչերը անհասկանալի են։ Միխայել Սաակաշվիլին այցելել են անձնական բժիշկը և այլ ընտրանկային անձնաժողովի անդամ նյարդաբան Օթար Թոյիձեն։ Ըստ բժիշկների նախկին նախագահի առողջական վիճակը դեռ կայուն չէ։ Օթար Թոյիձեի խոսքով նախապատրաստում է նաև փորձագիտական եզրակացություն, որի մասին կհայտարարվի առաջիկա օրերին։ Միխայել Սաակաշվիլին նամակ է ուղարկել անձնական բժշկի հետ, որում անդրադարձել է առողջապահության նախկին նախարար Եկատերինե Տիկարաձեի հրաժարականին։ Սաակաշվիլին գրում է, որ Իվանիշվիլին ներել է առողջապահության նախկին նախարար Եկատերինե Տիկարաձեին COVID-19-ի կառավարման լիակատար արձախողման համար, սակայն չի ներել Միխայել Սաակաշվիլի հարցով օբյեկտիվ մասնագետներից կազմված պետական հանձնաժողովի ստեղծման համար։ Պաշտոնական նախագահի խոսքում գրված է շնորհակալական խոսք Եկատերինե Տիկարաձեին մարդկությանը ծանր վիճակում պահելու համար։
Կորոնա իրավիճակը օրեցօր բարդանում է, մեկ օրում արձանագրվել է 49 մահվան ելք, արձանագրվել 3454 նոր դեպք, ապակինվել 3334-ը։ Վիրուսի հայտնաբերման օրական ցուցանիշը 7.600%-ն է։ Այսօր ժամը 20:00-ին հանդիսավորությամբ կլուսավորվի մայրաքաղաքի գլխավոր տոնածառը եւ ամանորյա լույսերը։ Թբիլիսիի քաղաքապետը եւ նրա տեղակալը ներկա են գտնվել Ռուստավելի պողոտայում գտնվող խորհրդարանի շենքին դիմաց նախատեսված միջոցառման փորձին։ Մայրաքաղաքում արդեն տեղավորվել են տոնական լույսերը, ամանորին նախատեսվում են նաեւ ժամանցային միջոցառումներ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին։